Ձեզ ենք ներկայացնում աշխարհի ամենաթանկ հարսանեկան զգեստները, որոնց արժեքները կարող են զարմացնել ձեզ. Սոֆին Հանթեր, $100,000. Դերասանուհի, ռեժիսոր, հայտնի դերասան Բենեդիկտ Քամբերբեչիկին ամուսնացել է Վալենտինո Ապրանքանիշի զգեստով. Սոֆին նախապատվությունը տվել է ոչ թե դասական սպիտակին, այլ արծաթավուն Շանյակին. Նիկի Հիլթոն, $75,000. Հիլթոնների կրտսեր ժառանգորդներից մեկն ամուսնացել է Ջեյմս Ռոթշիլդի հետ, ով ևս հսկայական ունեցվածքի ժառանգորդ է։ Հեքիաթային զգեստը պատրաստված է տարբեր երանգների ժանյակից և զարդարված է բյուրեղներով։ Վիկտորիա Բեքեմ, $100,000. Թեև հարսանյաց արարողությունը կայացել է 1999 թվականին, Վերա Վոնգի պատրաստած զգեստն ամենագեղեցիկներից մեկն է։ Վիկտորիան կարծում է, որ ժամանակը չի ազդում զգեստի վրա և մինչ այժմ այն պահպանում է իր զգեստապահարանում։ Բեքեմը հույս ունի, որ դուստրը, հարբերը, այն իր հարսանեկին կրելու ցանկություն կունենա։ Քեյթ Միդլթոն, $388,000. Սկեստը շատերն իդեալական են համարում։ Դիզայներ Մարկ Բաջլին այն հետևյալ կերպ է նկարագրել։ Սկեստ, որը կարող է դիմալան ժամանակի փորձությանը։ Ոչ բոլոր սկեստներին է դա հաջողվում։ Ցանկացած հարսնացու աշխարհի ցանկացած անկյունում կցանկանա կրել այն։ Այն ինչ-որ առումով կրում է 1950-ականների դասական պարահանդեսային սկեստների ազդեցությունը։ Հնարավոր է նրա դուստրը 30 տարի անց հրաշալի տեսք ունենա հենց այս սկեստով։ Քիմ Քարդաշյան, $400,000. Սկեստի հեղինակը Ջիվենշի ապրանքանիշն է, փակ ու համեստ սկեստը զարդարված է էլեգանտ ժանյակներով։ Սիրամարգի փետուրներից պատրաստված սկեստ, $1.5 million. Սկեստի պատրաստման համար հայտնի դիզայներ Վերա Վոնգից Սիրամարգի 2009 փետուր է պահանջվել։ Տեղեկություններ կային, որ Ջենիֆեր Լոպեսն այն պատրաստվում է գնել Բեն Աֆլեքի հետ հարսանյաց արարողության համար, ինչն այդպես էլ տեղի չունեցավ։ Սկեստը բացասական արձագանք ստացավ կենդանիների պաշտպանների շրջանում։ Սպիտակ ոսկով սկեստ Յումի Կաուցերի կողմից, $8.5 million. Ճապոնացի հայտնի դիզայներ սկեստը պատրաստված է սպիտակ ոսկուց, մետաքսից և ատլասից, զարդարված թանկարժեք քարերով և ասեղնագործով։ Ադամանդե հարսանյաց զգեստ, $12 million. Զգեստի դիզայներ Ռենե Շտրաուսի և ոսկերիչ Մարտին Կացի համագործակցության արդյունքն է։ Այսօր այն աշխարհի ամենաթանկարժեք հարսանյաց զգեստն է։ Զգեստը զարդարված է 150 կարատ քաշով ադամանդներով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։